Օրեր առաջ մեծ ակումբում Miss Yerevan Production-ը եւ 21 TV հեռուստալիքը մեկնարկեցին Miss Singer Armenia երգի եւ գեղեցկության աննախադեպ մրցույթի գլխավոր կաստինգը։ Մրցույթին նախապես հայտ ներկայացրած մասնակիցները իրենց ելույթներով ներկայացան կաստինգին, որտեղ եւ կատարեցին իրենց ընտրությամբ մեկական երգ, քավեր տարբերակով եւ կենթանի կատարմամբ։ Նշենք, որ մասնակիցները 15-ից 30 տարեկան աղջիկներ են, ինչպես Երևանից, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզերից։ Ես Աննա Հարությունյանն եմ, 29 տարեկան, քաղաք Գյումրի։ Իմացել եմ ճիշտ ասած քուրիկիցս այս մրցույթի մասին։ Չգիտեմ, հուսամ ամեն ինչ լավ կլինի, շատ դրական տրամադրված եկել եմ։ Ասաց, ես որոշել էի ամեն դեպքում նաեց մի երգ երգեմ, որտեղ ես ինձ լավ կզգամ, ուղակի կվայելեմ այդ մի քանի ռոպեմ բեմի վրա։ Նու այդպիսի երգերը շատ են, որոնցից մեկը Queen is Somebody to Love-ն էր։ Իհարկե հուզմունք կար մի փոքր, բայց ես նաև վստահ էի իմ ուժերի մեջ, երգը ինձ թվում է լավ կատարեցի, ես փորձեցի անել իմ ամենալավը։ Ժյուրիի անդամներն էին երգիչ երգահան Ֆորշը, դիզայներ Սեդա Մանուկյանը, երաժշտական պրոդյուսեր Հովսեփ Երեմյանը և Miss Singer նախագծի պրոդյուսեր Ռաֆ Սահինյանը։ Նրանցից փորձեցինք պարզել, տպավորված են արդյոք մասնակիցների կատարումներով և ունեն արդեն ֆավորիտ մասնակիցներ։ Շատ ջազային կատարումներ կան, որ հիանալի վոկալ ունեն, այնտեղ զարմացած ենք բոլորս, ջազային կատարումներ են, բայց ունենք նաև ժողովրդական երգչուհի, ունենք նաև հայերեն կատարման մեկ երգչուհի Կյանքու կռիվ երգներ։ Նորերից մինչև ներկա հիշողության կամ մուրճը կա, փոխված դեմքեր սերունդ մի նոր, որ ինչ կհիմնի այսօր։ Տպավորությունները շատ հրաշալի էին, իմ սպասելիքներից ավելի լավ, քան պատկերացնում էի, որ կարային այսքան շատ լավ երգեին երեխեքը, ունեմ ֆավորիտ արդեն կատարողներ, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Մասնագիտական ժյուրիի որոշմամբ ընտրվեցին այն կատարողները, ովքեր կշարունակեն իրենց պայքարը հետագա փուլերում։ Miss Singer Casting-ի ամբողջական տարբերակը կարող եք դիտել հունվարի 16-ին, ժամը 18-ին։